թե պաշտպանության նախարարի, թե երկրի նախագահի կողմից հստակ հայտարարություններ եղան, կոչեր եղան բանակի մարտավարության փոփոխության հետ կապված։ Ժողովուրդը տարբեր է հասկանում, սա պատերազմի հայտարարման կոչ է, թե պարզապես կարիքն ենք զգում փոխելու հայկական բանակի մարտավարությունը։ Տարիներ շարունակ, երբ ադրբեջանական կողմը հրադադարի ռեժիմը խախտել է, բոլորի համար ակնհայտ է, որ հայկական կողմերը հրադադարի ռեժիմը խախտելու մոտիվացիա չունեն եւ առհասարակ պետական սահմանին լարվածություն ստեղծելու մոտիվացիա չունեն, բայց կա մի շատ կարեւոր հանգամանք. Ինչու հավատարիմ մնալ հրադադարի ռեժիմին, եթե կողմերից մեկը այն ցինիկաբար պարբերաբար խախտում է։ Հետևաբար մեր երկրի նախագահի վերջին հայտարարությունը ադեկվատ է այն իրողություններին, որոնք այսօր մեր երկրի շուրջ ձևավորվել են։ Մենք ունենք պաշտպանվելու իրավունք։ Երկու հայոց պետությունների անվտանգությունը պայմանավորված է մյուսի բարորությամբ, մեկի լինելիությունը մյուսի գոյությամբ է պայմանավորված, հետևաբար եթե մենք տեսնենք, որ մեր սահմաններին սպառնալից կուտակումներ կան, մենք այո պետք է նաև դիմենք կանխարգելիչ քայլերի, որպեսզի ավելի մեծ վնաս չկրենք, նախաձեռնությունը մեր ձեռքը վերցնենք եւ իսկապես այդ դեպքում արդեն վերջնական խաղաղություն պարտադրենք թշնամուն։ 21-րդ դարը կարծես թե նաև ակտիվ ինֆորմացիոն պատերազմների առումով համացանցում ազատ արտահայտվելու գաղափարը նաև որոշ չափով կարող է վնաս հասցնել բանակի գործելավոճին։ Ինչպես է վերաբերվում, այսինքն հայկական կողմը արդյոք ճիշտ եւ ադեկվատ է եւ անհատական ինֆորմացիոն պատերազմում համացանցում անհատների կողմից եւ մեր պետական պաշտպանվածության առումով։ Նախ եւ առաջ այս պարագայում կարեւոր է մեզանում անվտանգության մշակույթ ասվածի ձևավորումը։ Մենք հենց հիմա գտնվում ենք պետական սահմանին եւ մենք էլ ենք ուզում եւ անում ենք այնպես, որ այստեղի իրողությունները հասանելի լինեն մեր բնակչությանը, մեր ժողովրդին։ Ինչու, որովհետեւ եթե մենք չնկարագրենք այնինչ տեղի ունենում սահմանին, ասեկոսեների միջոցով մեր ժողովուրդը չափազանցված ու բացասական այդ շեշտադրումներով կփորձի լրացնել տեղեկատվական բացը։ Յուրաքանչյուր քաղաքացի մեր երկրի պետք է իրեն հարց տա, արդյոք ես չեմ վտանգում իմ երկրին, իմ զինվորին, իմ բանակին։ Գիտեք, կարելի է չլինել պրոֆեսիոնալ, բայց ներքին մի զգացողություն ունենալ, ներքին պատասխանատվության զգացողություն ունենալ։ Եվ շատ դեպքերում մենք խնդիր ենք ունենում այն դեպքում, երբ ավելորդ ինֆորմացիային տիրապետելը ոմանք ինքնահաստատվելու համարի ցույց են դնում, առանց իրենց հաշիվ տալու, որ այդ կերպ մեկին, երկուսին մեր այստեղ կանգնած զինվորականներից հարվածի տակ են դնում։ Կան տեղեկատվական անվտանգության հստակ չափանիշներ, պատերազմող երկրում անվտանգության նկատառումները առաջնային են, եւ որոշակի չափանիշներ կան, որին բոլորը պետք է հետամուտ լինեն, որպեսզի մենք ակամա չվնասենք մեզ եւ ինչ-որ անակնկալներ չմատուցենք լավ առումով, էլի թշնամուն։ Արցախ-ադրբեջանական պետական սահմանին բանակի շուրջ զրուցում էինք նախարարի խորհրդական Դավիթ Ջամալյանի հետ։